Շնորհակալություն։ Նախ ներկայանանք, ես Հասնիկն եմ, այստեղ ներկայացված է Հայաստանի կլիմայական արդարություն նախաձեռնությունը, եւ ինչպես գիտեք, մեր ակցիաներին այսօր համաձայնել է միանալ էկոակտիվիստ Գրետա Թունբերգը, ու շատ շնորհակալ ենք այդ առիթով։ Հիմա ներկայացնենք, թե ինչի համար ընդհանրապես այս ակցիան, որ մենք այսօր իրականացնելու ենք։ Զուգահեռ Գրետայի համար կլինի թարգմանչին, դրա համար մենք մի քիչ դանդաղ կխոսենք, բայց մեր առիթը այսօր COP29-ը Ադրբեջանում անցկացնելու որոշումն է, որի դեմ է այս ակցիան։ Դուք պլակատի վրա տեսնում եք այս տարվա սլոգանը COP29-ի «In solidarity for a green world»։ Մենք հիմա այստեղ ցույց ենք տալու, որ իրականում բոլոր նրանք, ովքեր համաձայնել են COP29-ը բնապետական պետության ներսում իրականացնելուն, ոչ թե սոլիդար են այս սլոգանի հետ, այլ սոլիդար են բոլոր այն գործընթացների հետ, որ իրականացրել է Ադրբեջանը, մասնավորապես մարդկության դեմ հանցագործությունը, որը իրականացրել է հատկապես Արցախյան ժողովրդի նկատմամբ էթնիկ զտումների եւ ցեղասպանության դեպքում։ Այսօր մեր խոսնակները կներկայացնեն եւ հաստատի ձեզ ցույց կտան, թե ինչպիսի գործընթացներ են տեղի ունեցել Ադրբեջանում, ինչպիսի բռնաճնշումների է ենթարկվում նաեւ այդ ադրբեջանցի էկոակտիվիստներն ու ակտիվիստները։ Այդ բոլոր գործընթացները մենք, որոնց մասին կխոսենք, նաեւ պաստառի վրա ցույց կտանք վիզուալ տեսքով։